Ինչու չեք ուզում որպես քաղաքական հարցեր տան։ Որտեղ քաղաքականությունը առաջերտին քաղաքականություն չեմ հասկանում, երկրորդ հերթին ինձ անհետաքրքիր է այդ թեման։ Այդքան։ Հեշտ է գրել մի երկրում, որտեղ համարյա ոչ ոք չի կարտում։ Չէ, իհարկե։ Դրա համար էլ գրում եմ, որ ոչ ոք չի կարտը։ Ինչու չունեք մրցանակներ։ Որտեվ ինչպես իմ սիրած գրողներից մեկն էր ասում, ժամանակակից գրող Վլադիմիր Սարոկինը, որ կան գրողներ, որոնք ստեղծված են գրական մրցանակների համար, այդ ովքեր ստեղծված են գրական մրցանակների, իրենք ստանում են գրական մրցանակներ։ Ես չեմ ստեղծված գրական մրցանակների համար, դա համար չեմ ստանում։ Գրողների միության անդամ չեք, չեք ուզում դառնալ։ Չէ։ Ինչու՞։ Էլի առաջին հարցի նման, որովհետև անհետաքրքիր է այդ միջավայրը։ Առասարը գրողների միջավայրը շատ անհետաքրքիր է, համենայն դեպս Հայաստանում։ Ու ոչ միայն գրողների, արվեստագետների միջավայրը շատ անհետաքրքիր։ Չեք փորձում հետաքրքրություն բերել այդ միջավայրը։ Չէ, դա իմ ֆունկցիայի մեջ չի մտնում, իմ ֆունկցիայի մեջ մտնում է ինքս իմ համար հետաքրքրություն բերելը։ Հաճախ ենք լսում երիտասարդ գրող, հատկապես նրանք, որոնց մոտ գրել չի ստացվում եւ տարիքով ավելի երիտասարդ են, ասում են ոչինչ, երիտասարդ գրող է։ Կա նման բան երիտասարդ գրող։ Հայաստանում առասարակ դե կան իհարկե, այն մարդիկ, ովքեր երիտասարդ են եւ գրող են, երիտասարդ գրողներ են, էլի, որովհետեւ երիտասարդությունը իրականում գրողի տարիքից չի, էլի, կախված, ներքին երիտասարդության հետ է կախված, իմ համար ամենից դեպս։ Իսկին կարաս լինես 60, բայց քո գիրը այնքան նոր ու թարմ լինի, որ լինես երիտասարդ գրող ու հակառակը, ինչպես Հայաստանում է, միշտ հակառակը, կարաս լինես 20 տարեկան, բայց լինես արդեն հոգնած, ծերացած եւ մրցանակներ ստացած եւ թոշակի անցած գրող։ Դուք ցես համարում եք երիտասարդ գրող։ Հոգով հա, իհարկե։ Ավելի լավ խոսում եք, թե գրում։ Ոչ այն, ոչ այն։